Այո, Քրիստոսի սերը և խաղաղությունը ձեզ մե յուրաքանչյուրին հետ լան, սիրելի ունդիրներ, անշուշտ որոշ պատճառներով, ժամանակի պատճառներով, սպառումունքի պատճառներով, ձեզի խոստացած էի, որ ամեն երեք շաբթի և հինգ շաբթի ուղիղ եթերով պիտի միանանք, սակայն զանազան պատճառներով այդ դեղի չունեցավ կոնե այս վերջին մի քանի շաբաթները, սակայն այսօր անգամ ևս ուղիղ եթերով ըստ մեր սովորության այսօր երեք շաբթի օր է և գմիանանք ձեզի հետ դամ երկու շաբթի օր է այսօր հավանաբար օրն ալ հստակ չէ, օրերն ալ գործված են, բայց այսօր միացած ենք որպեսի միասին ուղիղ եթերով խոսինք մեզ մտահոգող, հուզող և այսօրվա թրությամբ, այսօրվա իրավիճակի մեջ ընդարձակված մեկ հարցի մասին, պրոբլեմի մասին, որուն ականատես կլանք ամեն դեղ Հայաստան սպյուրքի մեջ արևելք, արևմուտք և ամեն դեղ և այդ թեման, որուն մասին պիտի խոսինք, ընդանեկան մեկ հարց մնե և շատ հաջող հարցեր կհարաճացնե մանավանդ ամուսնացած, նորեկ ամուսնացած զույգերու մեջ այր և գնոջ միջև, թե գինը պետք է հնազանդ լա և այրը դերն է, այն ինչ-որ մանավանդ կգտնենք այս հարցը մեր հայ ընդանիքներու հարգեններս։ Նախքան սկսինք այս մասին, ինչպես միշտ այսօր նաև բացումը կդարենք մեր դերունական աղոթքով և ձեզ մե յուրաքանչյուրը գրնա մեզի հետ մասնակցիլ դերունական աղոթքը իր սրդերում մեջ, մաղթելով, որ Աստված մեզ լուսապանե, մեր մտքերը պանա, մեր սրդերը պանա, որպեսի հասկնանք իր խոսքը այնպես, ինչպես, որ ինք կուզե։ Օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անունքո, Եկեսե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես հերգինս ես հերգրի, ըզհաց մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, և թող մեզ սպարդիս մեր, որպես և մեկ, թողունք մերոց պարտաբանած, և մի դան իր զմեզի փորձություն, այլ պրգյա զմեզի չարեն, զիքոյ արքայություն և զորություն և պարգ հավիդյանս հավիդենից ամեն, ըսկործս ծերած մերոց ուղիղ արա իմեզ դեր, և ըսկործս ծերած մերոց հաջողյա մեզ դեր, ամեն։ Անգամ ևս գողջունեմ ձեզ, բարի եկաք մեր այս վիրտուել եկեղեցվոյ մեջ, և այսօր մեր նյութն է գիներ հնազանդեցեք ձեր ամուսիններուն, այրեր, դեր եղեք, այրը գլուխ է գնոջ, և թե այս թեման մենք այսօր ինչպես կհասկնանք և ինչպես պետք է հասկնանք։ Ցավալի երևույթ է, թե մենք երբ բսակի արարողության ներկա կգտնվինք, և մանավանդ մենք կահանաներս շատ հաջող, երբ բսակի արարողություններ կգադարենք, ես կտեսնեմ այնտեղ ամեն ինչ բացի բսակի խորհուրդ, այսինքն բսակի խորհուրդը գա, Աստված ներկա է, Սուրբ Հոգին գկործ է, և սակայն նկատի ունիմ, թե այդ եկող մարդիկը և իմաստնավոր է հարս ու պեսան, բսակի խորհուրդեն շատ հերույ է։ Ցավալի դեպքեր կպատահին և շատ հաճախ կփորձենք բացադրել, թե ինչ պետք է դեղի ունենա և ինչպես դեղի պետք է ունենա, սակայն շատ հաճախ կտեսնենք, որ հարսն ու պեսան շատ հերույ են այդ խորհուրդեն և իրենց համար ավելի կարևոր է, թե նկարը ինչպես դուրս պիտի գա, վիդեոյի կամերային առջև ինչպես պետք է գանգնին, ինչպես պետք է նկարվին,
Kameramanı ure, nigarı lave, nigarı lavçe, ayse hedakır kroğu. Ընդհանրապես մեր նորաբսակ զույգերուն անշուշտ բացառությունները հարկելի են, ես նաև հանդիպած եմ բացառիկ բսակի խորհուրդներու, որոնցմով իսկապես որ հիացած եմ, հավատացյալ զույգեր եկեղեցիկական ընդունելու սուրբ բսակի խորհուրդը և այդ բսակի արարողության ընթացքին մայրը, որ հոգևորապես դաստիարակած է իր զավակը, այդ մայրը ավարդին կուկա երկու հոգևոր խոսք կսե, աստվածաշունչ կնվիրե, և անգեանդին նաև ուրիշ անակնկալիմը հանդիպեցա և նույն այս բսակի խորհրդին, և եթե օրմը արդոնվի ինձի, գավ եթե օրմը դրամատրեն այդ բսակի ցայներիզը, ես պիտի ուզեմ անպայման ձեզի հետ գիսել YouTube-յան մեր կանալին, որպեսի տեսնեք, թե ինչպիսի օրինագելի նաև ամուսնություններ և բսակներ կան։ Հանդիպած եմ այնպիսի բսակներու, որտեղ հարսը աստվածավաղ հոգևոր աղջիկը լալով, դաստիարակված հոգևոր ընտանիքի մեջ, եկեղեցվո մեջ, բսակի արարողության ամիջապես վերջ, հոգևոր երգ մի երգած է, շարագամ մի երգած է, իր քույրը իրեն համար աղոթք մարդասանած է, ընդանյոք միասին շարագամ մի երգած են, և այսպիսի բացառիկ բարականեր կան, ես գուհուսամ և գմախտեմ, որ այսպիսի բացառությունները միշտ ներգա ըլլան, և մեր հայ ընտանիքները օժդվին այս օրհնությամբ և այս գիտակցությամբ, մանավանդ անոնք, որոնք ծերնարգած են շուտով բսակվելու, այս գիտակցությունը ունենան, դե իրենք խորհուրդի է որ գերտան, և այդ խորհուրդը Սուրբ Հոգի ներկործությամբ, այդ խորհուրդը իրենց կմիացնե և գտարնան մեկ մարմին, անպաժան մեկ մարմին, և մեկ հոգի այնպես, ինչպես որ Աստուծո կամքն է։ Եվ ինձի հարցեր ուղվեցան Facebook-ով, email-ով, մի քանի հարցեր, որոնց մեջ կհարցվի, թե դեր հայր ինչու համար այսօրվան ամուսնությունները երկար չեն դևեր, մի քանի ամիս վերջ, լավակույն բարակային, մի քանի դարի վերջ, ամուսնալուծման կհաստին և այդ զույգերը կբաժնվին։ Եվ մի զարմանակ, եթե ցեզի ասեմ, որ հիմնական պատճառը ամուսնալուծումներու այս անգիտակցությունն է բսակի խորհրդին, որովհետև երբ որ զույգը բսակի գերտա և իրեն համար ավելի անհրաժեշտ են դեսական դեղի ունենալիք այդ նկարչությունները և այլն, ինչպես որ գսեմ, եթե այդ զույգի համար ավելի գենսական է նկարները և ծաղիկները և զարդարանքը և այլն, եթե այսպիսին է նպատակը, բնականաբար այդ միությունը պիտի չլա, բնականաբար այդ հասկացողությունը պիտի չլա, և կամերային առջև բարձրապես ծիծաղով առանց հասկնալու իմաստը, առանց հասկնալու բսակի նպատակը, այո պիտի ասեն, և այսպեսով պիտի ծապահարեն իրենց ավարդին, որպես թե իրենք դարձան ամուսնացած զույգեր։ Բայց այսօր մեր թեման այս չէ, մեր թեման ամուսիներ հնազանդեցեք ձեր գիներ հնազանդեցեք ձեր ամուսիններուն և այրեր դեր եղեք։ Աս հարցը Գորընթացիներու նամակի 11-րդ գլխուն մեջն է։ Եվ այս նամակի մեջ Պողոս Արաքյալը երկու կարևոր նյութերու մասին գխոսի։ Առաջին նյութն է գիներու հնազանդությունը, իսկ երկրորդ նյութն է, թե գիները պետք է իրենց գլուխները ծածկեն։ Այս երկու թեմաները շատ կարևոր են, և ես պիտի փորձեմ այսօր
գետրոնանալ այս գին եւ ամուսին իրար սիրելու գնոջ հնազանդելու եւ այրի դեր լալ շատ հաջող ամուսնացած զույգեր եկեղեցի ու կան ինչպես ասի եւ այս հարցումը իրենց գուղվի եւ այս խոստումը գուդան աստծո արչեւ բոլոր ներգաներու արչեւ որովհետեւ ներգաները վգաներ են գահարցվի հարսին դունգ խոստանաս դեր եւ հնազանդ լալ այս բարոնին գսե այո գխոստանամ եւ նույնպես ամուսինը գխոստանա եւ բոլորը գվգայեն այդ մասին եւ նաեւ քահանան վգայե եւ քավորները վգայեն շադեր սիրելիներ այդ գիտակցությունը ճունին թե ինչ խոստում է որ գուդան եւ երբ կգարտանք Բողոս Արաքյալի այս նամակը եւ քննենք այս պարտ հարցը որ գարգմը ընտանիքներու մեջ անհասկնալի է ամուսիններ գգարձեն թե իրենք բիգ բոսն են այդ գնոջ եւ գիները ամեն ինչի մեջ պետք է հնազանդին իրենց ամուսիններուն այստեղ մենք պետք է հասկնանք թե Սուրբ Գիրքը ինչ կսե երբ կխոսի այդ հնազանդության մասին որ հնազանդության մասին է խոսքը եւ այրերեն ինչ կբահանչե Բողոս Արաքյալը եկեք միասին գարտանք իր նամակը երկրորդ համարեն մինչև 7-րդ համարը գսե արդ ցեզ գկովեմ եղբայրներ որ ամեն բանի մեջ զիս կհիշեք եւ պատվերներս կբահեք ինչպես որ ես ցեզի ավանդեցի Սակայն գուզեմ, որ գիտնաք, թե ամեն այր մարդու գլուխը Քրիստոսն է, եւ գնոջ գլուխը այր մարդը, եւ Քրիստոսի գլուխը Աստված։ Ամեն այր մարդ, որ գլուխը կոց աղոտքի կգանկնի, կամ մարգարեություն գնե, ամբադիվ գնե իր գլուխը, եւ ամեն գին, որ իր գլուխը բաց աղոտքի կգանկնի, ամբադիվ գնե իր գլուխը վասնզի այնպես կսեպվի որպես թե ազիլված վասնզի եթե գինը չի ծածկվիր իր մազերն ալ թող գդրե իսկ եթե ամոթ է գնոջմը թե կամ ամուս մազեր գդրելը կամ ազիլվիլը թող իր գլուխը ծածկե այր մարդուն պետք չէ իր գլուխը ծածկե քանի աստծո պատկերն է բայց գինը պետք է ծածկե իր գլուխը եւ այր մարդը պետք չունի գլուխը ծածկելու քանի աստծո պատկերն ու պարկն է սակայն գինը իր էրգանը պարկն է քանզի ոչ թե այր մարդը գնոջմե է այլ գինը այր մարդեն վասնզի այր մարդը չստեղծվեցավ գնոջ համար այլ գինը էրգանը համար այս պատճառով պետք է գինը իր գլուխը ծածկե շուկտն է հրեշտակներու համար եւ այսպես կշարունակե այս ամեն գլուխը եւ ես պիտի խնդրեմ ձեզ մե բոլորեդ որ այս գլուխը գարտակ եւ երկու այս կարեւոր գեդերուն է որ պիտի անդրադառնանք եւ հարցումները մեկն է որ գուքա թե ինչպես այրմը իր գնոջ գլուխն է Արևելյան սովորություններու մեջ ծանոթ է ցեզի թե ծածկվիլը կամ գլուխը ծածկելը խորհրդանիշ է հնազանդության գինը իր ամուսինին այլ ձևով բացադրեմ գինը իր գլուխը ծածկելով այդ գխորհրդանիշ է իր հնազանդությունը իր ամուսնուի սակայն երբ ազատագրման գոչեր ուղվեցան եկեղեցիներու մեջ պրոֆորմանս կամ պրոֆորմեյշն թե հավասարություն գա քրիստոնյաներու ժողովրդի միջև այր եւ գնոջ միջև եւ այլն կարծեք թե մեջտեղ ըմպոստություն մելավ գիներու գողմե մտածելով ինչպես այսօր կմտածեն թե իրենք լման հավասար են ոչ մեկ դարբերություն չկա եւ կարծեցին թե իրենք ազատագրվեցան Եվ այդ պատճառով սկսան նույնիսկ իրենց գլուխները չծածկել։ Այրերը
ըմպոստացան եւ նամակ գրեցին Բողոս Արաքյալին։ Ես չեմ գիտեր, եթե այսօր ըմպոստացող գա, կամ եթե այսօր քանքադող գա այս իրավիճակին, որովհետեւ իսկավես որ այս իրավիճակը ծայրահեղության հասած է ազատության, այլևս գարկ մտերեր, նույնիսկ այր մարդիկը դեղ չունին, գործընծուցած են իրենց դերը, անշուշտ շատ հաջող իրենց պատճառով, արդյոք այսօր մենք որու պետք է նամակ գրենք, որովհետև տեսողանուկեցիները այն ժամանակ կջանչնային Բողոս Արաքյալը եւ այդ պատճառով գրեցին Բողոս Արաքյալին եւ փոխեցին այս մասին։ Եվ այս նամակի մեջ գտեսնենք, թե Բողոս Արաքյալը գնտարաչե այս նամակին եւ գքաչալերե, որ գիները իրենց գլուխները պետք է ծածկեն, պետք է հնազանդին, ոչ թե այս ծածկոցի կարևորության համար, այլ որպես խորհրդանիշ հնազանդության։ Այդ կարևորությունն էր, որ Բողոս Արաքյալը գուզեր շեշտել անպայման, ինչպես նաև Բողոս Արաքյալի նամակները գարտացողները բիդեսնեն, որ ան հագարակ է ըմպոստության, ինչպես նաև հագավիճության կամ վիճելու հագարակ էր աստվածային օրենքներով։ Եվ երբ կգարտանք իր գարձիկը իր նամակներու մեջ ըստրուկներու եւ ծարաներու վերապերյալ նույնպես, այնտեղ գտեսնենք, թե ան գբահանչե ծարաներեն, որ հնազանդին իրենց դերերուն, ոչ թե որովհետեւ ան գաչակցի այս դերերուն հետ ծարաներուն թեմ, այլ որովհետև ինքը պրեֆորմանսի թեմ է, ըմպոստության թեմ է, փողոքականության թեմ է, ոչ թե անձնական եւ յուրահատուկ դեպքերու, այլ ընդհանրական ըմպոստություններու նաեւ թեմ է։ Միևնույն ադեն չմոռնանք, թե Բողոս Արաքյալը գբահանչեր նաև դերերեն, որ անոնք վերապերին իրենց ծարաներուն հետ, այնպես ինչպես իրենց եղբոր հետ գահարապային։ Եվ այս վերապերումով, որ Բողոս Արաքյալը գցուցաբերեր այս ըստրուկներու հարցին, գտեսնենք, թե այդ սիրո վարտաբեդության գաղապարին դարածումով վերջացան այդ ըստրգության այդ վիճակները քրիստոնեության մեջ եւ վերացավ։ Եվ սա դեռ գտնենք հագարակ, որ գլուխ ծածկելը արևելյան սովորություն էր, սակայն գտեսնենք, թե Բողոս Արաքյալը գհամագերբի այս միտքին այնքան ժամանակ, որ այս միտքը չի հագասեր ավետարանին։ Եվ այդ ժամանակներուն պատվավոր գիները գկոցեին իրենց գլուխները, եւ Արաքյալի այս կաղապարը գշեշտե, թե քրիստոնյան պետք է նգադի ունենա միջավայրի օրենքները եւ սովորությունները։ Բոլոր սովորությունները չեն, որ սխալ են, կամ բոլոր սովորությունները չեն, որ ճիշտ են, գրնան նաև այդ սովորությունները ընդունվիլ, պայմանավ, որ անոնք համապատասխան լան Քրիստոսի վարտաբերության եւ եկեղեցու ավանդության եւ օրենքներուն։ Ինչպես նաեւ գտեսնենք, թե զանազան միջավայրներու մեջ, զանազան ժողովուրդներու մեջ ամպարո գիները իրենց գլուխը չեն ծածկեր, եւ գրնա ըլալ ասով, կամ այդ գիները եւ դղամարդիկը այդ խումբերեն, որոնք գգարձեին կամ գհայտնեին, թե իրենք Քրիստոսի հետևեցան, սակայն մերժեցին Արաքյալի հրամանները, այսպեսով ենթարկված չեն լար, եւ ովքեր գմերժեն Արաքելական այս նամակները, դա կնշանակե, թե իրենք
սխալ հասկացություն ունին քրիստոնեության նկատմամբ ու քրիստոնեական վարդապետության նկատմամբ։ Այլ խոսքով, անոնք մերժելով այս ավանդությունները եւ օրենքները, որոնք գործադրվեին քրիստոնեական պատմության մեջ, անոնք սխալ հասկացած կլան խորքի մեջ։ Եվ ճիշտ այս նամակի առաջին գլխու առաջին ներողություն 13-րդ համարի մեջ գգարտանք առաքյալը ինչ կսե։ Գսե հիմա այս կսեմ ցեզի, որբես թե ցեզմե մեկը գսե թե ես Բողոսյան եմ, և մույսը ես Աբողոսյան եմ, և ուրիշը թե ես Այսինչյան, և մույսը Ասինչյան եմ, Քրիստոսյան եմ, և այլն։ Գսե միթե Քրիստոս բաժնված է։ Բողոս առաքյալը թե մեր բաժանմունքներու եկեղեցվո մեջ, և թե մեր հեղափոխություններու, և գբահանչեր հնազանդություն եկեղեցվո օրենքներուն և ավանդության։ Եվ գսե արդ ցեզ գկովեմ եղբայրներ, որ ամեն բանի մեջ զիս կհիշեք և պատվերներս կբահեք, ինչպես ես ցեզի ավանդեցի։ Եվ այստեղ խոսքը ավանդություններու մասին է, որ կարևորագույնն է մեզի համար։ Ինչ է ավանդությունը։ Ավանդությունը այն պերանացի ուսուցմունքներն են, վարդապետություններն են, որոնք հանձնվեցան առաքյալներեն իրենց հաջորդներուն պերանացի, և այսպեսով փոխանցվեցան մեզի և հասան մինչև այսօր։ Եվ այս ավանդությունները գներգայանան մեր սովորություններու, մեր խորհուրդներու, մեր ձեսերու, ինչպես նաև գյանքի փորձառության ընդմեջ, որոնց մեջ ապրեցան մեր եկեղեցվո սուրբերը, մեր առաքյալները, մեր եկեղեցվո հայրապետները, բացակայն համապատասխանելով սուրբ գիրքին և այս ավանդություններուն, որոնք մեզի հանձնվեցան։ Եվ այս ավանդությունները ի հայտ կան մեր խորհուրդներու և ձեսերու մեջ, ինչպես ասի։ Եվ այստեղ առաքյալը, երբ գսե ամեն բանի մեջ զիս կհիշեք, այսինքն զիս կհիշեք քիտնալով իմ իշխանությունս որպես առաքյալ, և ինձի քրեցիք հարցնելու համար այս հարցին շուրջ։ Երրորդ համարի մեջ առաքյալը գսե գանցնի փուն նյութին։ Գսե, բայց կուզեմ, որ գիտնակ, թե ամեն այր մարդու գլուխը Քրիստոսն է, և գնոջ գլուխը այր մարդը, և Քրիստոսի գլուխը Աստված։ Հետևաբար այստեղ պետք է հետևյալը նկատի ունենանք։ Առաջին հերթին, թե բուն հարցը, որ մտահոգած էր Բողոս առաքյալին, այդ գլուխ ծածկելը չէր, այլ գնոջ հնազանդությունը իր ամուսինին։ Իսկ երկրորդ, գտեսնենք, թե առաքյալը անմիջական պատասխանը չի դար իրենց հարցին, թե գինը պետք է գլուխը ծածկե կամ չծածկե և այլն։ Այս չէր Բողոս առաքյալի մտահոգությունը, այլ առաքյալը սկսավ աստվածային և երկնային սկանչելի պատկերը գծել անոնց առջև, որուն մեջ գտնենք Քրիստոսի հնազանդությունը որպես մարդ, Քրիստոս մարդը, Աստուծո հոր, ինչպես նաև իր հնազանդությունը որպես գլուխ եկեղեցվո, այսինքն Քրիստոսը, Քրիստոսը որպես մարդ, այստեղ Բողոս առաքյալը գհայտնե Քրիստոսի այդ մարդեղության հնազանդությունը Աստուծո հոր, ինչպես նաև Քրիստոս
որ գլուխն է եկեղեցին, ուրեմն ինքը այդ եկեղեցվող խոնարհությունը եւ հնազանդությունը գահայտնաբերե աստուծո հոր, եւ այսպեսով անոն գորընթացիները պիտի համոզվեին եւ պիտի ընդունեին եւ պետք էր ընդունեին գնոջ հնազանդությունը իր ամուսնուն, ինչպես որ Քրիստոս, որ գլուխն է եկեղեցին, գհնազանդի հոր աստուծո։ Եվ այստեղ գտնենք նաեւ այդ գաղափարը, թե քրիստոնեությունը գդրուկ կամ վճռական օրենքներու գրոնք մը չէ, ինչպես ուրիշ գրոնքներ, որոնք տարածված էին այն ժամանակ եւ այսօր, այլ հոգևոր եւ գրոնական հասկացողություններ են։ Եվ այստեղ Պողոս Արաքյալի մոտ գտնենք, թե նա գտեսնե գնոջ մը հնազանդությունը իր ամուսինին, որպես պատկեր այդ երկնային կյանքին, երբ եկեղեցին եւ ամբողջ եկեղեցին պիտի հնազանդի Քրիստոսին եւ Աստուծո, որ այս եկեղեցվող գլուխն է, ինչպես ասինք Քրիստոսը։ Եվ այս համարի մեջ գտնենք այն հիմքը, որուն վրա Արաքյալը գհիմնե իր այս խոսքերը։ Եվ հաջորդ համարներու մեջ գտեսնենք այն հիմքը գներգայացվի կամ գնշվի յուրաքանչյուր եկեղեցվող, յուրաքանչյուր մեկ անդամին բարդականության մեջ։ Գսե Քրիստոս, որբես ձեր արարիչը, ինք ձեր գլուխն է։ Այսինքն Քրիստոսը ունի այդ իշխանությունը ձեր վրա, ձեզ առաջնորդելու իր պարքին, որովհետև ան ձեզ բոլորդ գմտքրգե իր մարմինին մեջ, քանի մենք անտամներն ենք։ Եվ այսպեսով Հայրը գլուխ եղած կլա Քրիստոսին, որբես մարդ, քանի մարդ էր եւ Աստված, եւ Քրիստոս ձեզ գմտքրգե իր մարմնին մեջ առաջնորդելու դեպի ամբողջական հնազանդություն Աստուծո հոր։ Եվ այս ձևով կհասկնանք, թե ազատությունը քրիստոնեության մեջ ըմպոստություն չի հարաճացնել, այլ խոնարհություն։ Գնոջ մը խոնարհությունը եւ հնազանդությունը իր ամուսինին, եւ եկեղեցվող հնազանդությունը Քրիստոսին, ու Քրիստոսի հնազանդությունը Աստուծո հոր, որբես այս եկեղեցվող ընդհանուր գլուխը։ Հավանաբար այս վերջին խոսքերս կամ մեկնություններս այս համարներուն քիչ մը ավելի ուշադրություն կպահանջեն, անոր համար պիտի խնդրեմ, որ այս բաժինը կոնե մի քանի անգամներ փորձեք լսել, որպեսի գարենակ գաբել հնազանդության հարցը գնոջ ամուսնին, ամուսինը Քրիստոսին, Քրիստոսը Աստծո։ Շարունակենք. Աստված ստեղծեց մարդը իր պատկերով եւ իր նմանությամբ, այսինքն գադարյալ։ Եվ այս պատկերը եւ պատկերի հիմնական գեդերեն մեկն է փոխադարձ սերը։ Ինչպես գիտեք, երբ որ մենք գսենք, թե Աստված սեր է, ինչ նկատի ունինք, նա ոչ թե միայն սեր է մարդը ստեղծել է յետք, որովհետև մարդը սիրեց, ոչ, այլ Աստված իր էությամբ սեր է։ Լավ, գրնա մեկ այստեղ հարցնել, լավ, այդ սերը մարդկութեն է առաջ, ստեղծագործութեն է առաջ, ինչի նկատմամբ էր, երբ որ ոչ մեկ բան կար,
որուն նկատմամբ աստված սեր գրնա ունենալ, այստեղ պատասխանեմ, քանի աստված երրորդություն է, այդ երրորդության մեջ այդ սիրո մարմնացումը եւ այդ սիրո հարաբերությունը կար հայր որդին եւ սուրբ օգին եւ երբ մենք գսենք ներողություն դե աստված սերը աստված սերը ինքն իր մեջ իր էության մեջ սուրբ երրորդության մեջ եւ աստված ստեղծեց մարդը իր պատկերով եւ իր նմանությամբ այսինքն այդ սերը մենք առած ենք աստուծո մեջ աստված գսիրեր աթամ սիրեց աթամին եւ աթամը զաստված սիրեց եւ այդ սիրո որբես արդահայդություն ինչրավ աստված ստեղծեց աթամը երանական թրախտի մեջ որուն համար աստված պատրաստած էր հազարավոր դարիներու ընթացքին ինչպես նաև այդ սերը գկոյանար այն շնորհքներուն մեջ որոնցմով աստված օժդած էր աթամը իսկ աթամին սերը ինչպես պիտի արդահայտվեր աստծո նկատմամբ իր ամբողջական հնազանդությամբ եւ խոնարհությամբ սակայն երբ աթամը աստուծո այդ պատվերը չբահեց պատվիրանազանց եղավ ուրեմն այս պատգարելի կամ գադարյալ նգարակիրը խեղաթյուրվեցավ եւ այդ պատճառով է որ մարմնացավ Քրիստոսը որբեսի մեզ անոր հետ իր մեջ միացնե եւ ներգայացնե որպես գլուխ այս եկեցվո նոր պատկեր ամբողջական պատկերը այն պատկերին որ աստված ստեղծեց որբեսի մեզի վերադարձնե այն պատգարելի թիմակիցը եւ պատկերը որով մենք ստեղծվեցանք եւ ինչպես արաքյալը գսե այս նամակի 15-րդ գլխու 28-րդ համարի մեջ երբ բոլորը անոր հնազանդ ըլլան այնադեն որդին ինքնալ բիդի հնազանդի անոր որ իրեն հնազանդեցուց ամենքը որբեսի աստված ըլլա ամենը ամեն բանի մեջ եւ այս ձևով գտեսնենք թե հարաբերությունը Քրիստոսի եւ իր եկեղեցվո միջև նույն պատգերն է կամ պատգերացումն է այս նամակի մեջ այն հարաբերության որ պետք է դեղի ունենա այր եւ գնոջ միջև եւ այս մասին է որ արաքյալը եպեսացիներու գրած նամակի 5-րդ գլխու 6-րդ համարի մեջ գսե վասնզի այրը գնոջ գլուխն է այնպես ինչպես Քրիստոսը եկեղեցվո գլուխն է եւ ինք մարմնին բրգիչն է եւ գշաունագե հետեւաբար ինչպես եկեղեցին հնազանդ գլա Քրիստոսին ճիշտ նույնպես նաեւ ամեն բանի մեջ գիները իրենց ամուսիններուն թող հնազանդ սակայն գշաունագե արաքյալը այրեր սիրեցեք ձեր գիները այնպես ինչպես Քրիստոս սիրեց եկեղեցին եւ իր անձը մատնեց եկեղեցվո բրգության համար հետեւաբար եթե այրերը այսօր գտեսնեն թե գիները պետք է հնազանդին այնպես ինչպես որ եկեղեցին Քրիստոսին կհնազանդի պետք է նաեւ գարտան Կիրկին մույս կողմը դե իրենք անոր գողքին պետք է սիրեն իրենց գիները այնպես ինչպես որ Քրիստոս սիրեց եկեղեցին Քրիստոս ինչպես սիրեց եկեղեցին մինչև այն աստիճան
որ խաչ ելավ եկեղեցու բրկության համար։ Սիրեց եկեղեցին մինչև այն աստիճան, որ իր արյունը թափեց։ Սիրեց եկեղեցին այն աստիճանին, որ ձեցվեցավ և ապտակվեցավ զինվորներու կողմէ։ Սիրեց եկեղեցին այն աստիճանի, որ թքեցին իր երեսին։ Եվ ցեզի հազարավոր օրինակներ կգրնամ դալ, որոնք հավանաբար շատ մայրերու հաջելի բիդի չտվին։ Հետևաբար, երբ որ մենք գբահանչենք կնոջ մե հնազանդիլ ամուսինին, նաև ամուսինեն գբահանչենք, որ սիրել գինը այնպես, ինչպես որ Քրիստոս սիրեց եկեղեցին և իր անձը տվավ եկեղեցու համար։ Ուրեմն մարդը պետք է այնպես մը սիրե իր գինը իր անձինպես, որ նույնիսկ անպատրաստ լա իր կյանքը դա այդ գնոջ համար կամ այդ գնոջ փոխարեն, և այսպեսով քրիստոնեական այս ընտանիքը պիտի լա երկնային պատկարելի մեկ նկարմը։ Հետևաբար, ինչպես որ Քրիստոս գառնե եկեղեցին, որպեսի ներկայացնե հնազանդությունը Աստուծո հոր, ճիշտ նույն ձևով այր մարդը իր գինը և երեխաները առնելով պիտի ներկայացնե ամբողջական հնազանդություն Աստուծո և Քրիստոսի պատվիրաններուն։ Ուրեմն գտեսնենք, թե Պողոս Առաքյալը այստեղ այս աստվածապանական հրաշալի մեկ պատկերով և երկնային այս քեղեցիկ պատկերով, որ Պողոս Առաքյալը գտձե, գինը իրավունք պիտի չունենա ըմպոստանալու իր ամուսնուին թեմ, սակայն պիտի ըմպոստանա անարդարության թեմ կամ այն ինչին, որ հակառակ է Աստուծո կամքին, պիտի հնազանդի իր ամուսինին այն իմաստով, թե Քրիստոս հնազանդեցավ Աստուծո հոր, կամ ինչպես որ եկեղեցին հնազանդեցավ Քրիստոսին և Քրիստոս հոր Աստուծո հակառակ, որ նույն էությունն էին, ինչպես որ եկեղեցին կհնազանդի Քրիստոսին, այնպես էլ յուրաքանչյուր գին պետք է հնազանդի իր ամուսինին և ամուսինը Քրիստոսին, ինչպես որ գլուխն է, որ գղեգավար է ամբողջ մարմինը, նույն ձևով յուրաքանչյուր մարդ պիտի հնազանդի Քրիստոսին, որպեսի Քրիստոս ձայն ղեկավար է, և այսպեսով յուրաքանչյուր գին պիտի հնազանդի իր ամուսինին, ինչպես որ Քրիստոս համ հնազանդեցավ մինչև մա։ Եվ այս մասին կգարտանք Փիլիպեցիներու 2-րդ գլխու 8-րդ համարի մեջ, գսե ինքզին կխոնարհեցուց, մինչև իսկ մերնելու հոժարեցավ և անալ խաչի մահով։ Սա գվերապերի Քրիստոսին որպես մարդ։ Սակայն աստվածապանական օրենք գիտենք, թե հայրը և որդին մեկն են, միևնույն էությունն են, միևնույն գամքն են, միև ոչ մեկ տարբերություն կա։ Լավ, իսկ մույս գետը ինչ կհասկնանք, երբ Առաքյալը գսե ամեն այր իր գլուխը Քրիստոսն է։ Քրիստոս գլուխն է ամբողջ ստեղծագործության, քանի Քրիստոսով ստեղծվեցավ ամեն ինչ, ինչպես կգարտանք Հովանու ավետարանի առաջին գլխուն մեջ, և ան եղավ գլուխ յուրաքանչյուր մեկ անդամի, որ գտնվի այս եկեղեցու մեջ, ինչպես իր փրկագործության խորհուրդի ընդմեջ են, և իր խաչելության ընդմեջ են, և այսպեսով ան շալգեց ամբողջ եկեղեցին իր մարմնի մեջ, և սա կնշանակե, թե մեր Տերը Քրիստոս
garaçnorte yurakançür havadatsyal tebi hor hınazan tutyuna. Vorbesi ays tsevov verç da ayn ımpostutyunneru voronk deghi unetsan astuzotem atam yev yevayi mehken sksyal. Yev ays pırgakorzutyan khorhurti ıntmeçen. An bidi veratartsne ayn yerknayin batgere vor mart araradze gorsuntsutsazer մեղքը գադարելու պատճառով։ Սակայն ինչու՞ գսե, թե Քրիստոսը յուրաքանչյուր այր մարդու գլուխն է, որովհետև նախ ստեղծվեցավ Աթամը։ Աշուշտ նաև Քրիստոս գլուխն է գնոջ։ Սակայն այստեղ պիտի տեսնենք քիչ վերջ, թե նախ Աստված ստեղծեց այր մարդը, Աթամը եւ հետո ստեղծեց Եվան եւ Արաքյալը գշարունակե ասել ու գնոջ գլուխը այր մարդն է սա ինչ կնշանակե այր մարդը իր գնոջ գլուխն է քանի գինը առնվեցավ իր մեջ իր գողեն Աստված ստեղծեց Աթամը Եվ գինը առնվեցավ Աթամեն։ Եվ Եվան ստեղծվեցավ որպես օգնական այր մարդուն։ Սակայն գտեսնենք, թե Աթամը զանց հրավ Աստուծո պատվիրանը եւ հնազանդեցավ իր գնոջ։ Ինչպես հնազանդեցավ իր գնոջ, եւ որ իր գինը դվավ իրեն որպեսի մեղքեն ճաշակե։ Հետևաբար գտեսնենք այստեղ հավասարակշռությունները եւ որ չբահվին մարդը ինչ տեսակի մեղքերու գրնայեր տալ։ Եվան ինքն էր որ պիտի հնազանդեր, բայց Աթամը ինգավ այն սխալի մեջ, որ ինք հնազանդեցավ Եվային։ Եթե Աթամը չհնազանդեր Եվային, բնականաբար այդ մեղքը Աթամի վրա են զերծ պիտի մնար։ Բայց այդ չէ մեր հարցը, Աստված բադիժ դվավ, թե Աթամին և թե Եվային։ Աթամին ասավ, քանի որ թուն լսեցիր գնոջդ, անոր համար է որ գբաճվիս, և գնոջ կսե, քու հղությանդ ցավերը խիստ պիտի շատցնեմ, ցավով պիտի ձնանիս քու զավագդ, Եվ երգանդ հնազանդ պիտի ըլլաս եւ անիգա քու վրա պիտի իշխե։ Ուրեմն այս հրամանը ստեղծագործության առաջին իսկ օրեն էր։ Եվ այստեղ կարևոր գետ մը գա, որ այր մարդիկը լավ պետք է գիտնան։ Եվ չարաչար չկործածեն այս համարը։ Եթե այր մարդը ասե, թե ես գնոջ գլուխն եմ, ինչպես որ Քրիստոս գլուխն է եղեցվով, այդ կնշանակե, թե ան գբարդի ամբողջական սեր և զոհողություն ցուցաբերել իր գնոջը, այնպես ինչպես որ Քրիստոս ներգայացուց այդ զոհաբերումը և այդ սերը հանդեպ իր եկեղեցուին և մինչև խաչելա։ Եվ այս ձևով է, որ Քրիստոս եղավ եկեղեցվո գլուխը, խաչի միջոցով, քանի բրգեց եկեղեցին, այս գետը շատ կարևոր է, որ բոլոր այր մարդիկը պետք է գիտակցին, նորեն ասեմ, եթե այր մարդը ասե, ես գնոջ գլուխն եմ, եւ իշխե գնոջ, ինչպես որ Քրիստոս եկեղեցվո գլուխն է, հետևաբար ան գբարդի ներգայացնել ամբողջական սեր և զոհողություն իր գնոջ հանդեպ բոլոր բարականերուն, ինչպես որ Քրիստոս ներգայացուց այդ զոհողությունը, քանի Քրիստոս այդքան սիրեց իր եկեղեցին, սիրեց հավատացյալները, որ մինչև խաչ ելավ և իր կյանքը դվավ անոր համար։
Նույն ցևով գսենք մենք գիներուն, եթե գինը չի գրնար հնազանդիլ դեսանելի այս գլխուն, որ իր ամուսինն է, ինչպես նա պիտի գարենա հնազանդիլ այն անդեսանելի աստուծույն։ Եթե գինը, ասեմ, նորեն, չի գրնար հնազանդիլ իր ամուսինին, որ դեսանելի է, շոշապելի գլուխ մնե, հետը գաբրի։ Ինչպես պիտի գարենա հնազանդիլ, ամպիտի չգարենա հնազանդիլ Քրիստոսին, որ ամբողջ եկեղեցվող գլուխն է և անդեսանելի է։ Ինչ որ գվերապերի, երբ կսենք Քրիստոսի գլուխը Աստված է, ասալ հստակացնեմ, որպեսի մոլորության մեջ չինանք, աստվածապանական օրեն, Քրիստոսը որպես որդի հոր հետ միասին մեկ էություն է։ Սակայն, երբ այստեղ գխոսի Քրիստոսի մասին, թե Աստված Քրիստոսի գլուխն է, սա գմատնանշե երրորդության յուրաքանչյուր մեկ անձը, որոնց մեջ Հայրն է։ Քանի որ որդին ծնած է հորմեն, ան ժամանակ ծնունդ, հավիտենական ժամանակներեն առաջ, ինչպես կսենք մեր հավատամքի մեջ, լույս ի լուսո Աստված ճշմարիտ, հաստուծո ճշմարտ է, որ նաև հավասար է հոր իր աստվածային բնությամբ։ Մարմնապես Քրիստոսը գգրե ամբողջ եկեղեցին իր մարմնի մեջ, ամբողջացնելով եկեղեցվող հնազանդությունը աստուծո հոր, ինչպես նաև գպոխանցե երկնավոր հոր գամկը այն եկեղեցվո մեջ։ Բայց սա չի նշանակեր անշուշտ, թե Քրիստոսը ամմիջական գապ չունի գնոջ հետ, գամ թե չի նշանակեր, թե Քրիստոսի հարաբերությունը գնոջ հետ միայն իր ամուսինին միջոցով է որ գլա։ Ոչ, քանի կգարտանք քաղաթացիներու երրորդ նամակի 27-րդ և 28-րդ համարները գսե, «Քանզի թուք ամենքդ, որ Քրիստոսով մգրդվեցաք, Քրիստոսը հակվեցաք»։ Այսուհետև խդրություն չգա հրյայի, հետանոսի, ազատի, արվի, եկի և այն այս բոլոր տարբերությունները չգան, քանի թուք բոլորդ մեկ եք Քրիստոս Հիսուսով։ Ինչպես նաև այդ չի նշանակեր, թե Քրիստոսի հարաբերությունը կամ Քրիստոսի գաբը գնոջ հետ իր ամուսինի միջոցով միայն է, որ դեղի պիտի ունենա։ Սակայն նորեն ասենք, գլուխը գխորհրդանշե միասնության և ղեկավարման իմաստով։ Այսինքն, գլուխը պիտի ղեկավարե դեպի Աստծո գամքը, և առաքյալը շատ հստակ գնշե, թե հնազանդության բարդականությունը կարևոր է մեջտեղ բերելու այր և գնոջ միջև միասնության և միության խորհուրդը։ Եվ ասոր օրինակն է, որ գնշե, մարդը գհնազանդի Քրիստոսին և Քրիստոսը գհնազանդի հոր։ Սակայն գնոջ գաբը Քրիստոսի հետ չի նշանակել չնչել կամ ժխտել մարդուն միջնորդությունը կամ իր հնազանդությունը իր ամուսնույն, գինը չի գրնար ըմպոստանալ թեմ ելել և չի գրնար բաճարապանություն ունենալ ասելու, թե ես այր մարդու նման եմ։ Ինչու, քանի Քրիստոսը հնազանդեցավ հոր,
հագարակ որ անոնք հայրը եւ որդին միևնույն էությունն են, ինչպես որ այր եւ գինը նույն մեկ մարմինն են, եւ ճիշտ սա է որ գմատնաշե բողոս արաքյալը գնոջ հարաբերությունը ամուսնույն հետ եւ ամուսնույն հարաբերությունը Քրիստոսի հետ եւ Քրիստոսի հարաբերությունը Աստուծո հետ, Հոր հետ։ Անոնք հարաբերություններ եւ գաբեր են, որոնց մով գմիանան յանքին մեջ։ Եվ արաքյալը գեզրագացնե եւ որբես նպատակագետ գտնե ասելով, թե գինը պետք է հնազանդի իր ամուսինին, որովհետև ամուսինը իր գլուխն է։ Եվ իր գլուխը այստեղ չի նշանակեր, թե ան բիգ բոսն է, բիդի իշխե, բիդի ձեձե, բիդի անարկե, բիդի ստրուգի վերաձև, ինքը բիդի հնազանդի, ոչ։ Մենք խոսինք բարոյական իմաստով, նա բիդի ղեկավարե ամուսնական այս կյանքը ըստ Աստուծո կամքին։ Սա կարևոր գետմն էր, որում մասին ես ուզեցի այսօր ցեզի հետ խոսիլ, եւ հուսամ որ ես գրցա այս գետը բավական հստակացնել մեր քույրերուն, որոնք պիտի ամուսնանան եւ կամ ամուսնացած են, նաեւ այր մարդոց համար, որոնք ամուսնացած են եւ կգարձեն, թե իրենք գլուխն են, պիտի իշխեն եւ ամեն ինչ պիտի լինեն։ Այս չէ հարաբերությունը, այլ հոգևոր իմաստով է։ Սուրբ Գիրքի յուրաքանչյուր մեկ խոսք, յուրաքանչյուր մեկ համար մենք չենք կրնար մեր ուզածին պես թարգմանել։ Յուրաքանչյուր մեկ համար, յուրաքանչյուր մեկ խոսք ունի իր հոգևոր խոր իմաստը, եւ այդ խոր իմաստն է, որ մենք պիտի ponderենք։ Գինը գհնազանդի իր ամուսինին, գհնազանդի այնպես, ինչպես Քրիստոս գհնազանդի Աստուծո Հոր, եւ ամուսինը գլուխն է իր գնոջ, այնպես, ինչպես որ Քրիստոս գլուխն է եկեղեցին։ Սա շատ հստակ է եւ մարդկային մեր հասկացողությամբ չէ, որ միայն պիտի հասկնանք, եւ գինը հնազանդ պիտի ըլլա այնքան ժամանակ, որ իր ամուսինը որպես գլուխ չի բահանչեր կամ չի բարդացրեր այն ինչ որ Աստուծո կամքին թեմ է, կամ այն ինչ որ Սուրբ Գիրքի ուսուցման եւ վարդապետության թեմ է։ Ես կմաղթեմ, որ այս գիտակցությամբ եւ այս հոգիով մեր բոլոր ամուսնացած զույգերը եւ բոլոր անոնք, որոնք պիտի ամուսնանան, այս հասկացողությամբ եւ այս հոգիով մոդենան Սուրբ Հոգի կամ Սուրբ Բսակի այս խորհրդին, եւ այն ժամանակ պիտի տեսնեք, որ հարցերը ավելի պիտի քիչնան, ամուսնալուծումները ավելի քիչ դեղի պիտի ունենան, եւ սերը եւ միությունը ավելի երկար պիտի դևե, եւ հավիտյան պիտի դևե մեր ընդանեկան հարգերեն։ Ներս այդքանով պիտի բավարարվիմ, հուսամ որ գրցա նամակը հասցնել, եւ հուսամ որ ոչ ամուսինները ինձ մեն եղվեցան այս տեսանյութով, եւ ոչ գիները նեղվեցան, անշուշտ նեղանալու ոյևէ մեկ հարց չկա, այլ մենք հասկացանք, թե հնազանդությունը ինչ է եւ գլուխ ըլլալը ինչ է։ Վերջավորության պիտի խնդրեմ բոլոր անոնք, որոնք դագավին չեմ բաժանորդակրված մեր YouTube-յան կանալին, բաժանորդակրվին, որպեսի միշտ գաբի մեջ լան եւ ունենան վերջին նորությունները։ Նաեւ պիտի խնդրեմ բոլոր ներկաներեն, որոնք մասնակցեցան եւ նայեցան այս տեսանյութին, դարաձեն, որպեսի օգտեն նորաբսակ զույգերը եւ նաեւ այն զույգերը, որոնք դակավին չեն բսակված եւ կուզեն բսակվիլ, ինչպես նաեւ շնորհակալ պիտի լանք, եթե գաբի մեջ մնաք մեր Facebook-յան գայքի մեջ, գայքին հետ, Father Armen կամ Dear Armen կամ Karosner Eche, եւ հավելյալ տեսանյութերու համար, հավելյալ թեմաներու համար կհրավիրեմ ձեզ այցելելու մեր գայքի էջը
fatherarmen.com. Դիրոջ սերը եւ խաղաղությունը ցեզ մե յուրաքանչյուրին հետ լա։ Երթակ խաղաղությամբ եւ Դեր Հիսուս Քրիստոս եղիցին ցեզ ընդհանրեսյանսը։ Ամեն։